Առաջին դերատվականը շարունակում է աշխատել Սյունիքի մարզում, այս պահին գտնվում ենք Սիսիանում, մենք շատ մոտ ենք 34.06 ընտրատեղամասից, ողջ օրվա ընթացքում պարբերաբար 7 տեղեկություններ էին գալիս Սիսիանի տարբեր ընտրատեղամասերից որոշակի խախտումների մասին, դա մասնավորապես վերաբերում էր հենց այս 34.06 տեղամասին, իմ գործընկերները ևս աշխատել են համայնքում, հետևել են ընտրական պրոցեսին, հիմա նրանցից մեկի լրագրող Լենա Սարգսյանի հետ կզրուցենք, Լեննա, օրվա ընթացքում որ տեղամասերում եք եղել եւ ինչ խախտումներ արձանագրել եւ ամենաշատը որտեղից էին գալիս ահազանգեր։ Տեսեք, օրվա ընթացքում եղել եմ նաեւ Սիսիանի 34.05 ընտրատեղամասում, զարմացնող թվեր կային այնտեղ մասնակցության ընտրողների, 1720 ընտրողից ընտրությաներ եկել մոտ 700 սիսիանցի։ Ընտրատեղամասի փակմանը այդ ժամանակ մնացել էր 2 ժամ։ Ըստ էության 50%-ը նույնիսկ ընտրողների ապահովված չէր եւ հանձնաժողովի նախագահը նշեց, որ նա պայմանավորեց այս ընտրողների թվի սակավթիվը պայմանավորեց նրանով, որ պատերազմական իրավիճակով պայմանավորված սիսիանցիները այստեղ չեն։ Եվ բազմաթիվ այլ հանգամանքներ նշեց, որոնք այս պայն եթերային չեն, որ ես ասեմ։ Ինչպես դուք նշեցիք, առավել խնդրահարույց է հենց այս ընտրատեղամասը 34.06։ Առավոտից մենք տեսնում ենք համացանցում վիդեոներ, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Կարեն Համբարձումյանը, որը Սիսիանից է, իր ծառայողական մեքենայով կանգնած է ընտրատեղամասի տարածքում։ Մենք եւս դա ֆիքսեցինք, ընդ որում, երբ օպերատորը նկարում էր, նրա, ինչպես քաղաքացիները նշեցին, նրա հոր եղբայրն էր այդ անձը, անուն ազգանունը ասացին, հիմա նշեմ, Էդիկ Համբարձումյան։ Էդիկ Համբարձումյանը մոտեցավ օպերատորին եւ նախատեց, ինչու եք նկարում, հետո երբ ես նրան ասաց, ինչու եք խոչընդոտում դրագրողի աշխատանքը, հոխորտաց եւ մեզ վրա զայրացավ, լքեք այս տարածքը, հեռացեք, մի խոսքով։ Եվ Կարեն Համբարձումյանը մինչև վերջին պահը չէր մասնակցում ընտրությանը, եւ երբ Դանիել Յոանիսյանը անկախ դիտորդ նրան ասաց, ինչու եք մեքենան կայանել ընտրատեղամասին շատ մոտ, նա ասաց, որ պետք է մասնակցեմ ընտրության, եւ դուք եթե չեք ֆիքսել, ապա ես ֆիքսել եմ, թե ինչպես վիճաբանություն առաջացավ Պարոն Յոանիսյանի եւ Կարեն Համբարձումյանի միջև, երբ նա դեռևս շարունակում էր մնալ ընտրատեղամասում եւ չէր մտնում ընտրության։ Այո։ Մենակ ես գումարման թե նախորդն եմ։ Նախորդն եմ։ Ես ընդրական ես գրքի կոմքը վերկել եք ուրեմն։ Հա։ Մա կոմքը վերկել եք, պահեք այդ ընդրական օրենսգիրքը։ Ինչ ես գորում, եղբա։ Որտե՞ղ ընդրական։ Պահում եմ, բայց ով քեզ ասես, որ չեմ պահել։ Այսինքն ով քեզ ասեց չեմ պահել։ Դե, որտե՞ղ է հիմնավորումը։ Ինձ ինչով լավ տղա ես, որ իմ ավտոն ես տարա։ Որտե՞ղ է հիմնավորումը։ Ինձ ինձ ինչով լավ տղա ես, որ ես իմ ավտոն տարա հեռու կանգնեցի, քո ավտոն պետք է ստեղ կանգնի։ Լավ ու վատի խնդիրը չի, եղբա, ես օրենք եմ խախտել, չհասկացա։ 50 մետր ա։ Սուտ ես խոսում, ասում եմ, հա, 50 մետր ա։ Կբերես լիցենզավորված մի հատ ընկերություն, որը ասի 50 մետր է։ Այս պատից քո ավտոն 50 մետր չկա։ Այս պատից ինձ սենյակից հաշվի։ Լավ գա արդ այր ընտրական ուժը։ Լավ է կարդ առաջ։ Կլոպ կասկվելուց առաջ լավ գրի։ Լավ կարդայի։ Է դու չես որոշում, ես ոչ պետք կարդայի։ Մի խանգարի, ես պետք թույլ տվեք ես իմ ընտրությունը կատարեմ, այ քեզ բա։ Ահա, ասում եմ այ քեզ։ Համտնի քվերգի։ Գիտե՞ք չան է որ բանը։ Ընտրական օրենս գիրքը որ կարդալ իմ կիմանայր որ պարտադիր չի ճարես, մտնում ես անձաստատուց փաստաթուղթ տալիս ես։ Քոյս քո խնդիրն է։ Ես իմ ռոպեների մեջ եմ։ Այ քեզ բա։ Գիտե՞ք քո խնդրը չի առ հասարակ, եղբայր։ Իմ խնդրը է նա։ Հա։ Որ դու ընտրական օրենս գիրքը քվեարկած պատգամավոր ունելով այդ օրենս գիրքը խախտում ես։ Սուտ ես խոսում, ես ոչ մի օրենս գիրք չեմ խախտել։ Որտե՞ղ է հիմնավորումը, չհասկացա։ Ընկեր, անհիմն հայտարարությունը չարես հաջող։ Տեղամասային կենտրոնից 50 մետրը պահի։ Լիցենզավորված ընկերություն կբերես, երբ որ 50 մետրը չլինի, նոր հիմնավորում ասես։ Ձեր սառնում, ի՞նչ լիցենզավորում։ Ձեր չեմ առնում, ի՞նչ կա իրականությունն եմ ասում։ Տիկով եկա դերը։ Ա Ցեզարածը դուք եկի որ անկապ անտեսի փայեր։ Մարդը չնա, իրա ցուսակը 5 րոպե ա։ Այ ավտոն ստեղ կանգնած ա։ Երևույթը վստահված անձ եմ։ Մարդը նայում ա իրա ցուսակը, ասես, ինչու համար էս ցուսակը նայում։ Գնա մի անգամից քարտով քոնտրուցիոնալ։ Չնայ ինքը որ համարում ա, ավտոն առավոտվանից կանգնած ա։ Մեքենան ընդ է կանգնած չի, սուտ է ասում։ Նայում կանգնած է եղել մեկ տեսակ Պարոն Յոանիսյան։ Ցույց տվեք մեքենան։ Այնտեղ կանգնած է մեքենան, դուք եկեք կանգնելա։ Իր վարորդն է եկել։ Ուշագրավ է որ նրա
վստահված անձն էր քաշում իմ թևից, որ ես չնկարեմ այդ տեսարանը, նա ասում էր, որ մեքենան այստեղ չի եղել, դուք ստում եք, այդպիսի բան չկա, Կարեն Համբարձումյանը նոր է եկել, մինչդեռ քաղաքացիները նկարել են, թե ինչպես են նա իր ծառայողական մեքենայով տեղանքում, ընդ որում 50 մետր շարավիղը պահպանված չէր, և հիմնավոր կասկածներն են, որ նա ուղղորդում է։ Այսպես, ընդհանրապես սա կարող եմ ասել, և ինչպես տեսնում եք, ոստիկաններն են այստեղ բավականին մեծացի ոստիկաններ կան, իրենց ծառայությունն են իրականացնում, ըստ երևույթին միայն այս ընտրատեղամասն է բավականին խնդրահարույց։ Շնորհակալ եմ, ես նշեմ, որ այո, մենք էլ օրվա ընթացքում պարբերաբար այստեղ լինելով նկատել ենք պարոն Համբարձումյանի մեքենան տարածքում և այն տեսանյութերը, որոնք տարածվում էին համացանցում, հենց խնդրահարույց էր այն իմաստով, թե ինչ գործ ունի այստեղ մեքենան, անձամբ ժամանակ առ ժամանակ նաև գուցե իր ներկայությամբ։ Նշեմ, որ ընտրատեղամասը փակվելուց անմիջապես հետո ասացին, որ որպեսզի մենք էլ դուրս գանք տարածքից, սակայն այստեղ ևս կան խնդիրներ ընտրական օրենսգրքի հետ, քանի որ լրագրողական գործունեության իրականացնող անձինք համապատասխան հավաստարմագրմամբ և իրենց գործունեությունը հավաստող բեջերով կարող են նաև ընտրատեղամասը փակվելուց հետո ներս մտնել, բայց այստեղ մանկապարտեզի դուրը պարզապես փակեցին։